Մերեք ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Ֆլամինգոյի թրախտ արջակ լիճը հատուկ պաշտպանված զսկայուն տարածք հայտարարվել է։ Մեկ օրվա ընթացքում կորոնավարակով ախտահարված 428 նոր թեփ գրանցվել է, ևս 13 մահ։ Ռուս ուղղափառ եկեղեցին թե Մեկոստանդու Բոլիսի Սուրբ Սոֆիայի դաջարի գարքավիճակը փոխելու փորձերուն։ Գյուլենին աջակցելու մեղադրանքով թուրքա մեջ ևս 400 մարդ սերպակալվել է։ Հիացմունք առաջացնե Խաչատրյանի միջազգային մրցույթի գազմագերբիչներու որոշումը, Մոսկվայի կոնսերվատորիայի ռեկտոր։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգի ՊԿ-ի լուսավարին մեջ գտնվող արջակ լիճը, որը գյուրընկալի թռչուններ ու տասնյակ տեսակներ, հայտարարվել է որպես պաշտպանության դակառնված զսկայուն տարածք։ Արջակը, որը գտնուտակրվի որպես Վանա լիճի եղբայր և ամբարտակային լիճ է, ունի մոտավորապես 18.45 մետր խորություն։ Լիճին մեջ որտեղ գահանդիպին Արևմտյան Հայաստանի մեջ բնակվող 453 թռչնատեսակներու մոտ կեսը, կան թռչուններ ու տասնյակ տեսակներ, բացի բնիկ թռչնատեսակներ են, լիճը կհամարվի նաև միգրացիոն թռչուններու ապաստանելու և բազմացման կարևոր վայրերեն մեկը, ինչպիսին են ֆլամինգոն։ Այն ֆլամինգո թռչուններու համար աշխարհի խոշորագույն բնակավայրներեն մեկն է։ Հայաստանի մեջ հունիսի 10-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 428 նոր թեփ գրանցվել է։ Այս մասին գահայտնե Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հիվանդություններու և Վերահսկման ու Կանխարգելման Ազգային Կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հունիսի 10-ին հաստատվել է կորոնավարակի 14,103 թեփ։ Ընդհանուր փորձաքննության թիվը կգազմե 73,156։ Փաստացի այս պահին կփուժվի 8,573 անձ, վերջին դվյալներով ապաքինվել է 5,223 անձ, ընդհանուր առմամբ 227 ախտահարյալ մահացել է, նախորդ օր արձանագրվել է մահվան 3 թեփ այլ հիվանդության պատճառով, այդպիսի թեփքերու ընդհանուր թիվը 77 է։ Ռուս ուղղափառ եկեղեց Փոպաշտոնյան հույս ունի, որ Սուրբ Սոֆիա դաջարի ներկայիս թանգարանային գարգավիճակը չի փոխվի և եկեղեցին չի վերածվիր մզգիթի։ Այս մասին կդեղեկանանք ուղղափառ եկեղեց Վոգայքեն։ Սուրբ Սոֆիայի դաջարի թանգարանային գարգավիճակի փոփոխման ցանկացած փորձ կբերեթևի փխրուն միջկրոնական հավասարակշռության փոփոխման ու խախտման, որոնք արգայան այսօր սերը Մոսկվայի Պատրիարքարանի արդաքին եկեղեցական հարաբերություններու վարչության վետ Մետրոպոլիտ Իլարիոնը։ Անհույս հայտները, որ այս եկեղեցին գմնա թանգարան, բացմաչելիությամբ և նման միջաթեբերը չեն հարուցի միջկրոնական լարվածություն։ Հիշեցնենք, որ թուրքո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հրահանգել է Կոստանդնուպոլիսի մեջ գտնվող հյուզանդական նշանավոր Սուրբ Սոֆիայի դաջարը վերաձել մզգիթի, զրկելով թանգարանի գարգավիճակեն։ Երբեմնի քրիստոնեական հռչակավոր դաջարը Թուրքիայի կառավարության որոշմամբ 1934 թվականին ստացել էր թանգարանի գարգավիճակ։ Սուրբ Սոֆիայի դաջարը 1985 թվականին գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին։ Թուրքիայում մեջ ավելի քան 400 մարդ սերպակալվել է, այդ թիվին բանակի մեջ այս պահին ծառայող զինվորներ։ Թադախազությունը կբնդե, թե անոնք կաջակցին ընդդիմադիր Ֆեդուլլա Գյուլենին, ով ըստ Անկարայի փորձերը 2016-ին երկրի մեջ հեղաշրջում կազմակերպել։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ բնակվող Գյուլենը կտրականապես կհերքի այս մեղադրանքը, իսկ Ուաշինգտոնը կմերժի անոր արդահանցնելու Անկարայի պահանջը։ Գործի քննությունը գայդացակվի արդեն 4 տարի, սերպակալվածներու թիվն արդեն գանցնի 80,000 են։ Արևմտյան շարժմկարույցներ կբնդեն, որ նախագահ Էրդողանը կօգտագործի այն ընդդիմախոսներուն լրացնելու և իր թիրքերը ամրապնդելու համար։ Արամ Խաչատրյանի անվան 16-րդ միջազգային մրցույթին իրենց ողջունի խոսքը հղեր են բազմաթիվ հայտնի մշակութային գործիչներ։ Ռուսաստանի Տաշնության նախագահի միջազգային մշակութային համագործակցության հարցերով հադուկ ներկայացուցիչ Միխայիլ Շվիտկոյը, ողջունելով Խաչատրյանական մրցույթի մասնակիցներուն, կնկատե, որ թեև համավարակի պայմաններուն մրցույթը կգայանա հերավար, այնուամենայնիվ պետք է նկատել, որ ստեղծված իրավիճակը ալավելի կընդլայնի այս իրադարձության հետևորդներու ընդգնդիրներու թիվը։ Մոսկվայի Չայկովսկի անվան կոնսերվատորիայի ռեկտոր Ալեքսանդր Սոգոլովը գնշի համավարակի պատճառով Եվրոպայի մեջ շատ միջազգային մրցույթներ կամ չարգվեցան, կամ հետաձգվեցան անորոշ ժամանակով։ Այդ կարելի է հասկանալ, սակայն ինձ մոտ հիացմունք առաջացնե Խաչատրյանի միջազգային մրցույթի կազմակերպիչներու որոշումը, չնայած խոչընդոտներուն, գայացնել մրցույթը, ընդ որին անոր հաղորդելով միանգամայն այլ դեսք, որը համահունչ է մեր ժամանակներու 21-րդ տարի պահանջներուն։ Վստահ եմ, որ Արամ Խաչատրյանը գողջուներ նման համարձակ քայլը։
Այս օրերուն գշարունակվի Խաչատրյանի անվան 16-րդ միջազգային մրցույթի առաջին փուլը։ Մրցույթի երկրորդ փուլը տեղի ունենա հունիսի 12-13-ին, իսկ հունիսի 15-ին երրորդ եզրափակիչ փուլին հայտնի կթարնան մրցույթի մրցանակակիրները։ Հաղթողը մրցույթի բասունական նվագախումբի Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախումբի հետ կկատարե Արամ Խաչատրյանի Չութակի կոնցերտը։ Աշխարհով առաջին անգամ մենագադարը և նվագախումբը հանդես կգան հերավար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին անսամբլ Քերձի ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արիամեդյան Հայաստանի պետական հեռուստատեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։